Բարև բոլորին, մի կանա ձեր հետ։ Ցանկացա մի քիչ սպասել, մինչև անդառնալ նոր iPhone-ներին, քանի որ ավելի կարևոր իրադարձություններ են կատարվում Հայաստանում, որոնք ուշադրություն են պահանջում։ Որ ճիշտ ասեմ, այս տարվա iPhone-ները ինձ այդքան էլ չզարմացրեցին, և շատ անսպասելի հետաքրքրություն մոտս չառաջացավ դրանք շատ շուտ գնալ, առնել, գնել, օգտագործել և ձեզ պատմել, թե ինչ եմ կարծում դրանց մասին։ Այս հաղորդման մեջ եկեք տեսնենք, թե ինչով են տարբերվում նոր iPhone-ները անցած տարվա 11-ի և 11 Pro մոդելներից, այսինքն ինչ նոր բաներ են ավելացրել։ Սկսենք այն փաստից, որ այս տարի կլինի 4 նոր iPhone. iPhone 12, iPhone 12 mini, iPhone 12 Pro և iPhone 12 Pro Max. Եկեք սկսենք 12-ից, որը iPhone 11-ի նոր մոդելն է։ 12-ը, ինչպես նաև մնացած 3 նոր մոդելները այս տարվա համար, այսուհետ կունենան 5G հնարավորություն։ Չեմ կարծում, որ սա շատ կարևոր նորություն է, բայց եթե ձեզ հետաքրքիր է, ապա այո, նոր iPhone-ները կունենան շատ արագ ինտերնետի հնարավորություն, եթե իհարկե ձեր օպերատորը դա թույլ է տալիս և ձեր շրջակայքում կան 5G ցանցեր։ iPhone 12-ի դիզայնը մի քիչ փոխվել է և նմանվել է iPhone 4S կամ 5S-ին, եթե դրանք հիշում եք։ Այսինքն, դարձել է ավելի կոմպակտ, ուղանկյուն և ունի 5 նոր գույն։ Սպիտակ, սև, կարմիր, նոր մուգ կապույտ և նոր բաց պաստելային կանաչ։ Բոլոր նոր iPhone-ները հիմա կունենան OLED էկրան, այսինքն LCD-ն այլևս չի լինելու, որը տեղադրված էր iPhone 11-ի և դրանից առաջվա iPhone 10R-ի կամ XR-ի վրա։ Էկրանը, բացի OLED դառնալուց, հիմա ավելի պինդ է։ Նոր ծածկույթ, որը Apple-ը կոչում է կերամիկ վահան, 4 անգամ ավելի պինդ է լինելու, քան թե նախորդ մոդելը։ Անցնենք ֆոտոխցիկին, այն մի քիչ բարելավել են։ Կարևոր նոր ֆունկցիան այն է, որ գիշերային նկարները կամ night mode-ը հիմա կարող եք օգտագործել բոլոր տեսախցիկների վրա, իսկ առաջ դա միայն հնարավոր էր հիմնական ֆոտոխցիկի վրա։ Եվ վերջին ավելացումն է մագնիսները։ Միգուցե մի քիչ տարօրինակ թվա, բայց այո, նոր iPhone 12-ների մեջ հիմա կան մագնիսներ հետևի կողմից, որոնք կօգնեն ձեզ հեշտ անդար իսկավորման սարքը միացնել, ինչպես նաև ունենալ հնարավորություններ այլ աքսեսուարների համար, որոնք մագնիսով կարող են կպնել iPhone-ի հետևից։ Վերջում նաև նշեմ կարևոր փաստ, այսուհետ Apple-ը չի տրամադրելու սովորական լարով ականջակալերը և հոսանքի ադապտերը iPhone-ների թուփի մեջ։ Այսինքն, երբ որ գնում եք նոր iPhone-ները, բացի iPhone-ից, միայն կգտնեք այնտեղ USB-C լարը թուփի մեջ։ Իսկ iPhone 12 mini-ն դա սովորական 12-ն է, բայց ավելի փոքր տարբերակով։ Այն կլինի $100-ով էժան, բայց մնացած բոլոր առումներով ամբողջովին նույնն է, ինչ որ iPhone 12-ը։ Իսկ հիմա անցնենք Pro մոդելներին, որոնք արդեն գալիս են 6.1 և 6.7 դյույն էկրանի չափսերով, այսինքն մի քիչ ավելի մեծ, քան թե անցած տարի։ Այս մոդելները արդեն ոչ թե ալյումին, այլ չժանգոտող մետաղից են լինելու, և սա առաջին անգամն է, որ Pro Max տարբերակը ունի առավելություններ սովորական Pro տարբերակի համեմատ։ Սկսենք գույներից։ Pro մոդելները գալիս են սպիտակ, ոսկեգույն, սև գրաֆիտ և մուգ կապույտ։ Բոլոր նորությունները, որ ես արդեն նշեցի iPhone 12-ի համար, այստեղ ևս կան, բայց դրանց նաև միանում են հետևյալը։ Նոր LiDAR sensor-ը, որը 3D sensor է AR-ի համար, որը նաև ձեզ կօգնի գիշերային portrait նկարներ անելու համար։ Իսկ մեծ Pro Max մոդելը հիմա կունենա սենսորային ստաբիլիզացիա, 2.5 անգամ օպտիկական zoom և մի քիչ ավելի մեծ photo sensor։ Եվ առաջին անգամ սմարթֆոնի մեջ HDR Dolby Vision 10 bit 4K 60 կադր վարկյանով նկարող վիդեո հնարավորություն։ Չգիտեմ ինչքան է սա պետքական, բայց այո, նոր iPhone-ները կարող են այսպիսի շատ բարձր որակով վիդեոներ նկարել։ Եվ իրականում այսքանը, ինչպես տեսնում եք, 12 Pro-ն այդքան շատ չի տարբերվում սովորական iPhone 12-ից։ Ճիշտ ասած, այդքան ցնցված չէ այս տարվա նորություններով, եւ իրականում ստեղ ամենամեծ առանջընթացը դա անցած տարվա iPhone 11-ից 12-ս անցնելը կլներ, օրինակ էկրանի որակի առումով, իսկ 12 Pro-ն պարզապես թեթև փոփոխված եւ ավելի պին դիզայնով անցած տարվա 11 Pro մոդելն է, որը շատ փոքր բարելավումներ ունի վիդեոյի մեջ եւ 5G հնարավորություն ունի։ Կարծում եմ մյուս տարի մենք իրոք կտեսնենք նոր էկրանով եւ հավանաբար ավելի լուրջ փոփոխված ֆոտոխցիկով iPhone։ Միգուցե նաև մատնահետքի սկաները անջատել միացնելու կոճակի վրա և միգուցե ավելի փոքր էկրանի այդ վերևի սև մասը։ Եվ իմ կարծիքով այս տարի համարյա թե ոչ մի իմաստ չկա գնել նոր iPhone 12 Pro-ն, եթե իհարկե դուք ունեք 11 Pro-ն, քանի որ փոփոխությունները շատ քիչ են։ Իսկ եթե ունեք ավելի հին մոդելներ և ուզում եք ինչ-որ նոր iPhone գնել այս տարի,
Ես միանշանակ ձեզ խորհուրդ կտամ 12-ը կամ 12 մինին, որոնք սկսվում են $700 և $800. Իսկ Pro մոդելները, ինչպես նաև անցած տարի, սկսում են $1000 և $1100 Ամերիկայում։ Այսքանը, մերսի, որ ժամանակ գցաք, որ նայեք այս հաղորդումը։ Միգուցե, եթե ստացվի, մոտս կվերցնեմ այս նոր մոդելներից որևէ մեկը և ձեզ կպատմեմ իմ առաջին տպավորությունները։ Իսկ մինչ այդ, եղեք առողջ, հաղթելու ենք, կհանդիպենք մոտ ապագայում։